Ուրեմն այս թուլեքից, թուլային, սաղ թուլային, այդ պարլամենտը պետք է գցել վառել։ Թուլեքի հավաքածու է, պատասխան կտամ ամեն բառիս համար, ամեն ստորակետիս համար, որովհետև եթե գալիս է մի հատ թուլա փողով լրագրող, փողով լրագրող, որ այսօր վարչապետ է, ինչ ամոթ է, Աստված ջան, ինչ որ է, այդ թուլ են գալիս խոսում, ու մենք ինչ որ հարց ու պատասխան, ինչ հարց արա դրան։ Տղեկ, եթե չեք կարողանում, ցավոք սրտի, շատ ցավոք սրտի, այս թուլին հանել ու իր անձնակազմին չհեռացնել, արա, այսօր երկիրը վերջ ա դրել ինքը։ Այս իրա չորրորդ հանրապետությունը միշտ խնդալու է արա, վերջ ա, ինչ չորրորդ, ինչ երրորդ, ինչ երկրորդ, սա վերջն ա։ Չեք հասկանում։ Թե կայֆ ա տենց ռեստորաններում, բաներում կայֆ բռնել, ապրել։ Ափսոս, ափսոս իմ Հայաստանս, որ այսքան ուռոտ կա այդ երկրում։ Շանց այդ ուռոտներին մի օր պետք է վառել։ Աբիժնիկներ, գիտեք, աբիժնիկներ կային, թատրոնում աբիժնիկներ կային, դեր չէին ստանում աբիժնիկին։ Սա իրանք միշտ աբիժնիկ են եղել, կապ չունի։ Պարլամենտում ի՞նչ եք անում դուք։ Տղեկ, ի՞նչ եք անում դուք պարլամենտում։ Պարլամենտ ո՞րն է, Գերագույն խորհուրդում։ Ի՞նչ եք անում։ Հələ ձեզ թելադրում են ինչ են անում։ Ինչ լավ է, որ ես քաղաքական գործիչ չեմ։ Ինչ լավ է քաղաքականության, շատ եմ սիրում քաղաքականություն, բայց ես քաղաքական գործիչ չեմ։ Բայց դու քաղաքական գործիչ, գործիք, լեզուս է կապ ընկավ։ Ո՞վ եք դուք, արա։ Ի՞նչ եք անում դուք։ Տեսնեմ էլի ձեր արածը։ Մենակ խոսում ենք։ Մենակ խոսում ենք։ Ես էլ եմ ձեր պես խոսում։ Բայց դուք լծակ ունեք, արեք։